Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում Ազատ Չփումն է։ Դե ինչ, լրատվական դաշտում, սոցհարթակներում այժմ էլ քննարկվում է մյուս հարցը, թե ազատված պաշտոնյաների հետ կապված, բայց եթե ինչ-որ բան այնպես չէ, ինչու չեն պատժվում։ Ես առաջարկում եմ այս թեման մի փոքր քննարկենք միասին, ես իմ սուբյեկտիվ կարծիքը կտեղեկացնեմ, ուրախ կլինեմ ձեր կարծիքները նույնպես կարդալ մեկնաբանություններում, այնուամենայնիվ իմ կարծիքը հետևյալն է, որ մենք հիմա հերթական անգամ, մենք քաղաքացիներս, հերթական անգամ մեզ տնում ենք հիբրիդային պատերազմի այս լրատվական փակուղու մեջ, որտեղ որ միայն այսպես ելք չկա։ Այսինքն, մի կողմից հանրությունը նեղվում է, ասում է դատա իրավական այդ կառույցներում, ուժային կառույցներից, օրինակ ոստիկանությունում կամ չգիտեմ, բողոքում է, ասում է փոփոխությունները չեն արդարացնում մեր սպասելիքները, մյուս կողմից հիմա արդեն, երբ որ գնում է ծանր փոփոխությունների, արդեն փորձում են հանրությանը, բնականաբար այլ քաղաքական ուժերը այլ կերպ մեկնաբանել, և հանրությունը հիմա էլ ասում է, դե որ այդպես է, ինչի չեմ պատժվում, ուրեմն ամեն ինչ ավելի վատ է։ Սա հետո եթե օրինակ, հա, վերցնենք, չգիտեմ ինչի համար պիտի պատժվեն, բայց ասենք թե վերցնենք, վեցին պատժենք, չգիտեմ հոդվացի անունն ինչ ենք դնելու, էլի եմ կրկնում, պատժելուց հետո հաջորդն է գնալու, բա եթե այդպես պատժում են, բա այն մյուսները ինչի են ազատության մեջ, հետո այսինքն սա փակուղի է, այդպես չի լինում։ Նախ պատժվելու մասին չի, ազատումները, կամ պատժելու մասին չի, ես ոնց հասկացա, ավելի շատ ենթադրվում է, որ այո, սպասելիքները չեն արդարացվել, բայց մյուս կողմից կարծում եմ Նիկոլ Փաշինյանը պիտի որ ունենա, կառավարության ղեկավարը պիտի ունենա այլընտրանքային այնպիսի տարբերակ, որը պիտի որ արդարացնի, որովհետև եթե օրինակ երկրի ղեկավարի հեղինակությունը օգտագործվում է կառավարության միանգամից 5-6 ներկայացուցիչների դիմել, որպեսզի ազատման դիմում գրեն, դա այսինքն ու սպասելիքները չարդարացնելու մասով, ուրեմն կան մարդիկ, ովքեր որ կամ կա ռազմավարություն, որը որ պիտի որ արդարացնի, ու տեսնենք ինչ կստացվի, այնպես որ բերեք մի փոքր թողնենք դեռ, շատերն ասում են սա 26 թվականի քարոզ արշավի սկիզբը եւ այլն, գիտեք ինչ, քարոզ արշավը չեն սկսում ընտրություններից մի տարի առաջ, առհասարակ ժողովրդավար երկրներում, իսկ մեր երկիրը ժողովրդավար երկիր է, ու այստեղ երկու կարծիք չկա, այլ ամբողջ ընթացքում այդ հին պատկերացումները, այն որ ընտրություններից մի ամիս առաջ բերեին ասֆալտ անեին անորակ, որը ընտրություններից մի ամիս հետո քանդվելու էր, ընտրություններից առաջ բերեին կարուսել դնեին, շքամուտքի դուռը փոխեին եւ այլն, դա անցած է։ Հիմա ես եթե թվարկեմ 3 տարիների ընթացքում արածները, դուք կտեսնեք, որ առհասարակ նախընտրական որևիցե քարոզ արշավի հետ սա փոխկապակցված չի, իշխող ուժն է ու լեգիտիմ ընտրություններով եկած, ու եթե ինչ-որ մի օր պիտի հեռանա հանրությունը, չընտրի իրենց ու պիտի հեռանա, ուրեմն պիտի հեռանա, հասկանում եք, այսինքն այստեղ ընտրություններից առաջ Աշկա Կապոցիների շրջանը 18 թվից հաջողություն արած անցածը։ Հիմա մենք մեզ թույլ ենք տալիս որպես հասարակություն, ես սա իմ հասարակությանն եմ ուղում, որը որ ինձ համար կարևոր է դա, մենք թույլ ենք տալիս խոցելի դաշտեր մեր ներսում, մենք ցուցադրում ենք մեր մանիպուլացվելու ընտունակությունները և մտնում ենք արդեն այդ ջրերի մեջ, չգիտակցելով, որ այդա մյուս ուժերի համար իսկապես քարոզ արշավա։ Սա այսպես, ինչու են հեռացել, ժամանակի հետ կպարզվի, կներեք, ես այսօր մի գրառում եմ արել ճիշտն ասած, ասում եմ բոլորը, շուրջը նայում ես, բոլորը ճշմարտության սիրահարներ են, բայց բավական է ասես ճշմարտությունը ու էլ սիրահար չի մնում կողքը։ Ճշմարտություն ասվածը մենք ազգովի իսկապես ունենք այդ խնդիրը, պատրաստ չենք լինում լսել, ընդունել, որովհետև եթե հանկարծ այդ ճշմարտությունը մեր պատկերացումներից մի փոքր շեղված է, մեր ճշմարտությունը մենք չափում ենք մեր պատկերացումով, հասկանում եք,
Եթե մեր պատկերացմանը չի համապատասխանում ճշմարտությունը, ուրեմն դա ճշմարտություն չի, սուտ է։ Ճիշտը մնում ենք մենք տակը։ Այդպես չի լինում։ Այդպես չի լինում։ Լինում է ճշմարտություն, որը որ ու կան ճշմարտություններ, որոնք որ տևական ժամանակ է պետք, որպեսզի հասարակությանը հասանելի լինի, որովհետև պետությունն է սա ու նման ֆիգուրների մասով լինում են որ կոնկրետ գաղտնիության ռեժիմներ։ Տարբեր ժամանակահատվածներով դրվում են գաղտնիության ռեժիմներ։ Սա պետություն է, պետություններում այդպես է։ Ես հասկանում եմ, որ մենք սովոր չենք դեռ պետություն բառը ամբողջովին ընկալելու իր ծավալը, ծանրությունը, հա, եւ այլն, բայց ոչինչ, քիչ-քիչ կսովորենք, չենք ունեցել, չենք իմացել։ Միանձնյա են կառավարել, այդ ենք իմացել։ Ասենք օրինակ լսում ես ընդդիմադիրները, չգիտես ինչի նեղված են այս փոփոխություններով։ Մեկը ասում էր քարոզ արշավի սկիզբը, այն մյուսը առհասարակ նեղվել էր, որ ապարատից ոնց կարելի է այսքան մարդ մի օրում հանել, հա։ Որովհետև ժողովրդի սպասելիքները չեն արդարացվել։ Նայեք, հարգելի ազգային ժողովի ընդդիմադիրներ, ես արդա այն մյուս ընդդիմադիր դաշտին չեմ անդրադառնում, հա։ Ազգային ժողովի ընդդիմադիրներ, ժողովրդի շահերից պիտի բխի կառավարության, գործադիրի կամ օրենսդիրի գործողությունները։ Եվ եթե դրանք չեն բավարարվում, ապա տվյալ ուղղությամբ պատասխանատուն հեռացվում է։ Ես հասկանում եմ, որ բարդ է սա ձեզ համար ընկալելը, որովհետև եղել են Հայաստանում ժամանակներ, երբ ոչ թե ժողովրդի շահերից պիտի բխեր գործողությունները, այլ կոնկրետ անձի շահերից պիտի բխեր գործողությունը։ Ու եթե չէր բխում կոնկրետ անձի շահերից, նա մինիմում հեռացվում էր, միջինը գնդակահարվում էր։ Նո մաքսիմումը, ինչ ասես, կարող էր տեղի ունենալ ընդհուպ միջև ընտանյոք հանդերձ իր գնդակահարողին էլ իրեն հետը, որ էտել այդտեղ կոցկեին փակեն։ Սկսեք դա ըմբռնել։ Այո, մեր շահերից չի բխել, եւ որպեսզի մենք գիտակցենք, որ մեր շահերից չի բխում, շոշափելիորեն, ոչ թե պատկերացնելով, այլ շոշափելիորեն, կոնկրետ փաստերով, հիմքերով, պետք է ժամանակ անցնի դրա վրա։ Չի լինում այլ կերպ։ Կներեք, ստեղծեք այնպիսի ինստիտուտներ, որտեղ որ մոդայիկ չլիներ կամ գայթակղիչ չլիներ կոռուպցիան կամ այլ բաները, դրսևորում անգործությունը կամ չգիտեմ դաստիարակության այլ մոտեցումները, ըստ դաստիարակության ավելի արագ ու հեշտ ամեն բան կընթանար։ Ինչ են չի։ Բանանք փորձում, մարդում բերել ենք, ասում ենք, այս մարդը համապատասխան ուսում, կրթություն, փորձ։ Խնդրեմ, պիտի անցնի վրան։ Օրինակ, մի հատ հասարակ բան ասեմ, հա։ Պիտի իրավական հիմքը, պիտի գործունեությունների հիմքը այնպեսին լինի, որ կարողանա ազատել աշխատանքից։ Այնպես չի, վարչապետն է ու մուզիկա ազատի ու կուզի ընկնթունի։ Դա հաստատ այդպես չի։ Այսինքն, օրինակ, ես եմ, չգիտեմ, գնել Սանոսյանի փոխարենը, մեկ էլ ինձ ասում են ազատվի, ես էլ հանգիստ կան, ժողովրդավար երկիրը, կախում ասել չեմ ազատվում, հիմք բերեք, ազատեն, վերցնեմ թուղթը, գնամ դատարան, ասեմ ես պատճառներով ես կարծում եմ, որ ես լավ եմ կառավարել, դատեք, դատարանը հանկարծ որոշումը կայացնում է իմ օգտին, որ իսկապես ինչ-որ խնդիր չի տեսնում, ես վարչապետի բանից, այդ ընտրած ձայներից ավելի ամուր փաստաթղթով, որ նա դատարանի վճիռը գալիս, նստում եմ էլի իմ գործին։ Ինչի դուք գիտեք, աշխատանքից ազատելը տենց հեշտ բան է, երբ ուզում ազատում, երբ ուզում ընդունում։ Այո, դա հեշտ է բռնապետական երկրներում, այստեղ բան չասեցի, բայց Հայաստանի նման երկրում, որտեղ որ միակ զենքը, միակ վահանը պաշտպանվելու դա ժողովրդավարությունն է, ու աշխարհի հետ մենք, եթե ընդհանուր շահերի համընկնում է լինում ու աշխարհը փորձում է մեզ հետ աշխատել, առաջին հորիզոնականում ժողովրդավարության հանդեպ ձգտումներն են, եւ ամենատարբեր հոդվածներում, ամենատարբեր կոչերում, ամենատարբեր զեկույցներում դա տեսել ենք, տեսնում ենք ու դեռ կտեսնենք։ Ովքեր չեն տեսել, ապա ու չեք ցանկանում ընթերցել, ապա պիտի որ վստահեք նրանց, ովքեր որ ընթերցել են ու ձեզ ասում են։ Հա, մի հասարակ օրինակ եմ ուզում բերել այսօր առավոտյան ինձ հետ տեղի ունեցած դեպքից։
Ուրեմն երբեմն պատահում է, որ երբ ես դուրս եմ գալիս տանից, հավաքարարները լինում են մեր շենքի մոտ, մի նստարան կա, մի պահ նստում, հանգստանում, նորից շարունակում են իրենց աշխատանքը, ինչի համար առանձին շնորհակալություն իրենց աշխատանքը սրտացավ կերպով լավ ձևով կատարելու համար, շատ շնորհակալ ենք։ Ուրեմն երբիչա էլի ողջ բարևում ես, չէ՞, մարդ ենք, շփվում ենք, ու մի աղջիկ կար, ով փորձեց ինչ-որ մեջբերում անել քաղաքական դաշտից։ Ես հարգում եմ բոլոր քաղաքացիների պատկերացումները քաղաքական դաշտի մասին և կարծում եմ, որ այո, քաղաքացիները պետք է անկախ իրենց աշխատանքից պետք է հետաքրքրվեն քաղաքականությամբ։ Մեջ բերում մարեց այն հին թեզերից, հա, այ իր պատճառով, բայց Նիկոլի պատճառով տես այսքան զոհեր ունեցանք։ Ասում եմ, նայ, այսքան իրեն չասեցի, մտածեցի, բայց ցավում եմ, որ չասեցի, որովհետև գիտեք, երբեմն լինում է, որ զգում ես, որ ավելի լավ է ոչինչ չասես, որ նախ կդիտվի, որ չգիտեմ, միանգամից ասում ես պաշտպանության, երկրորդ որ ասես ինչ ա փոխվելու իր պատկերացումների մեջ, բայց մտածում էի հետևյալը, մտքիս մեջ ասում եմ, նայ, հիմի հավաքարար, եթե դու գործը բարեխիղճ չանես, այդ աղբը կուտակվելու ա, երբ որ դու գործից գնաս գամ մյուսը ու էլի բարեխիղճ չանի, այդ աղբը շարունակելու ա կուտակվել, երրորդը, չորրորդը, դա տես կուտակվելու ա, ու ասենք թե գալիս ա հինգերորդը, ու գալիս ա այն ժամանակ, ով որ երբ արդեն այս կուտակված աղբի հետևանքով համաճարակներ են սկսվել, խնդիրներ են սկսվել, ինքը ճիշտ է, սկսում ա մի կողմից արագ-արագ հավաքել, բայց արդեն տարածվել ա որոշ բաներ, իր հետևանքները կուտակված աղբի, այդ պարագայում համաճարակների տարածման մեջ ո՞ւմ եք մեղադրելու, հինգերորդին, ով փորձում ա, որ գնաք մեղադրեք, ասելու ա, չէ՞, սպիտի սեկել եմ աղբ ա եղել արդեն կուտակված այդ տեղի, հա, մի կողմից մաքրում, կներեք, որ ես չեմ կարողանում միանգամից ամբողջը վերցնել, վերացրել, մաքրում եմ, այսինքն իրենից առաջ բոլոր անբարեխիղճ աշխատողների խնդիրն ա դա, չէ՞, իսկ եթե ինքը դա շեշտի, ասի ինձանից առաջ աշխատողներն են սա կուտակել, ինչ եք ասելու, ասել եք քեզ բան ենք ասում, դու գցում ես մեղքը նախկինների վրա, չէ, չէ, որովհետև տրամաբանական ա դա, այլ բան ա, երբ որ ես մաքրողին ասում ես, գիտեք ինչ, լավ, մենք գիտենք, որ այդտեղ աղբ կա կուտակված, դու էլ լավ գիտեիր, լավ, մի քիչ մեծ ավել վերցնեիր, կամ մի քիչ, չգիտեմ, մի քիչ ավելի արագ անեիր առանց նստելու, հանգստանալու, սա մի քիչ ուրիշ կլինի, չնայած այդ պարագայում էլ մարդը կկարողանա հակադարձել, բայց ինչ-որտեղ ուրիշ կլինի, էլի, ոչ թե մեղադրել աղբի կուտակը, այսինքն սլակները այլ տեղից պետք է գնան, ու երբ ամեն տեղից հենց անիմաստ սլակները ուղղվում են մեղադրական, դու սկսում ես քաղաքացիներին բացել, բացատրել, որ այ այսպես չի, այսպես ա, ձևակերպում է, այսպեսին կարող է լինել, կամ սա ով ա, որ այդ սլակողում է, այդեղ մի մեղավորը հենց ինքն ա, և այլն, մարդկանց մոտ առաջանում ա տպավորություն, ա, ուրեմն դու պաշտպանում ես, ոչ, ես ուզում եմ տրամաբանությունը, պարզ տրամաբանությունը մեկնաբանել, ես չեմ ուզում ավելորդ, ես չեմ կարող իմ խղճին վերցնել բեռ և ավելորդ մեղադրել որևիցե մեկին այլ բանում, կամ միանալ մեղադրանքներին այլ ուղղությամբ, կան կոնկրետ ուղություններ, բայց ինչի շատ մեղադրանքների էլ չեմ անդրադառնալ, որովհետև կարծում եմ, որ այո, հետաքրքիր հարց է առաջացել, խնդրեմ թող պատասխանեմ, օրինակ, հա, օրինակ, այսօր ես դիտում էի Civic AM-ով պարոն Մերաբյանի հարցազրույցը, ով կոնկրետ հարց ա տալի, ասում եմ, լավ, պատասխանատվությունը կներեք, ես հա գտնեմ, վերնագրով ասեմ, որովհետև հիմնականում տեսանյութ ա, պիտի առաջարկեմ դիտեք, Civic AM-ով, հա, կներեք, ահա, Փաշինյանը օգտագործեց իր հեղինակությունը, Պաշտոնյանից պահանջները պետք է մեծանան, սա դասական ընդիմադիր գործ չի
քաղաքական մեկնաբանությունը։ Հիմա ես կարող եմ ասել, չէ պարոն Մերաբյան, ես ինչ եք անում, ասում ի՞նչ պահանջներ, բա խի՞ մեծանան, բա ես կա, այն կա, չէ, չէ, որովհետև մարդը հարցը հստակ է ձևակերպել ու քաղաքական կերպով։ Ասում եմ, լավ, պարոն վարչապետ, պարոն երկրի ղեկավար, գործընկերներին հեռացրեցիր, դրանով մեր պահանջը մեծանում է, որովհետև եթե ուզում ենք հավատանք ու հավատում ենք, վստահում ենք, որ կոռուպցիայի դրսևորումների մասին չի խոսքը, այսինքն համակարգային կոռուպցիայի մասին չի, էլի, նենցի մարդը ատկատը չի մուծվել, դրա համար էս հեռացնում, իսկ դա բնական է, ես չեմ կարծում, թե մարդ կլինի դրանում կփորձի միատել համոզել, ուրեմն ստացվում է, որ ինչպիսի սպասումներ, սպասելիքներ ուներ հանրությունը, ժողովուրդը, գրեթե նույնպիսին ունես դու կամ արձագանքում ես այդ սպասելիքներին։ Իսկ դա նշանակում է, այս մարդկանց անելով կա կոնկրետ ընդգծված ռազմավարություն, որը այլ մարդկանց տնելով ու այդ ռազմավարությունից կարճած մնալով պիտի որ արդեն արդարացնի հասարակության քաղաքացիների սպասելիքները։ Եվ այստեղ մյուս հարցն է գալիս, որտեղից է վստահությունը, չգիտենք, կապրենք, կտեսնենք։ Սա դասական քաղաքական ընդդիմադիրի բարձրաձայնած հարց է։ Ես կցանկանայի, շատ կցանկանայի, որ մենք ունենայինք նման ընդդիմադիրներ և քննարկումները կլինեին այս ֆոնի մեջ։ Ոչ թե, նստած ազգային ժողովի ընդդիմադիրն ասում են ձեր կարծիքով ինչ է, այնքան հետամուտ չի եղել էս ամեն ինչին, այնքան թքած ա ունեցել, նստած այդ ընտրություններից առաջ տենց բանը, նախ ընտրություններին դեռ տարի ու կես կա։ Եվ ովով դուք հաստատ չեք ընտրվելու, որքան էլ որ փորձեք թունավորել արցախցիներին, հույսներ էլ դնել այնտեղից գաղթացների վրա, որքան էլ հույսները դնեք զոհվածների ընտանիքների վրա, իմիջայլոց նման կեղտոտ բան ես չէի կարող տես, ասենք, պատկերացնել, չնայած ինչ դժվար է կամ գրեթե անհնար է զարմացնելը, բայց ժողովուրդ թերթում եկել վերցնում տպում է բան, ավտոբուսի նկարը, շատ լավ իմանալով, որ այսօր տրանսպորտի մասով, սակագների մասով քննարկումներ են քաղաքապետարանում, դնում է ու գրում է, որ զոհվածների ընտանիքները կվճարեն ավտոբուսի համար։ Ինչի եք այդ կեղտոտ բանի մեջ մտնում։ Թե դրանից առաջ ենք լուսաբանել, թե մի քանի օր առաջ պլանը մոտավորապես տարածվեց, հա, պատկերացումները, թե ինչի շուրջ է քննարկվելու ու մեջը գրված էր անվճար։ Թե այսօր դրա մասին քաղաքապետարանում խոսվեց, խնդրեմ, մեր փոխքաղաքապետը ասում է, որ այդպես չի, քառօրյա և 44-օրյա պատերազմի զոհերի հարազատները տրանսպորտից կօգտվեն անվճար։ Ինչ եք այդ կեղտոտ բանը անում, ինչի վրա եք հույսները դրել։ Ասենք հիմա մեր հարգելի փառապանց հերոսների հարազատներին տեսնում եք, որ դուք թիրախի կարգավիճակում եք ցավոք սրտի, ու այսրա մասին 3-4 տարի, երբ որ անընդհատ ասում է, ես ձեզանից մի քանիսի թշնամին էի դառնում։ Ես ինչպես կարող եմ ինձ թույլ տալ ձեզ մանիպուլացնել կամ փորձել ինչ-որ օգուտ քաղել ձեզանից։ Ես ձեզանից որպես քաղաքացի մաքսիմում օգուտը ստացել եմ, ինչի համար պիտի մինչև կյանքիս վերջ շնորհակալ լինեմ։ Դա ձեր որդիների, ձեր զավակների, ձեր եղբայրների անձնվեր պայքարն է եղել հանուն Հայաստանի Հանրապետության, որտեղ որ ապրում եմ։ Ես ինչի պիտի սա այդպիսինը լինեմ։ Բայց արի ու տես, որ կան այդպիսիք, ովքեր ստում են, ովքեր կարծում են, որ չէ, դուք էլի պիտի տակ, բացի ձեր որդիները, որդիների կյանքը, դուք էլի պարտավոր եք իրենց բաներ տալ ու սկսում են խաղալ այդ դաշտում։ Ամենազզվելի բանը, որ կարող է տեղի ունենալ, կեղտոտ, երբեմնի կեղտոտ
հասարակական որոշ շրջանակում։ Գնահատեք ինքներդ, Կարճդադար մեր եթերում։ Վերադառնանք մանիպուլատիվ ամենահետաքրքիր դիսկուրսներից մեկը, որ արհեստականորեն ցավալվել է, Արարատ Արագած թեման է։ Տեսեք, Նիկոլն ասում է, Արարատի անունը մի տվեք, հրաժարվեք Արարատից, Արագածով ապրեք։ Սա գնալեք, այսպիսի արտահայտություններ անողները կամ իրենք խիստ մնացել են մանիպուլյացիաներ անողների տիրույթում, կամ իրենք հենց մանիպուլյացիա անողն են, եւ երրորդ տարբերակը, որ ախմախ են, ես չեմ ցանկանում վիրավորել, բայց ստացվում է այդպես, որովհետեւ ես ինչքան փնտրում եմ, դեռ չեմ գտել որևիցե նախադասություն, որ խոսվում է Արարատի մոռանալու հետ։ Մենք լեզվամտածողության խնդիր ունենք, լեզվամտածողության, այսինքն մեզ մեկը ասում է մի բան, մենք փոխանակ բարերը լսենք ու ասելիքից եզրակացություն անենք։ Մենք փորձում ենք զգալ ինքը ինչ տրամադրությամբ էր դա ասում ու ինչ նկատի ուներ։ Հասարակ բան է, Հայաստանի Հանրապետության ամենաբարձր գագաթը Արագածն է։ Մարդ կա, որ կասի, որ Հայաստանի Հանրապետությունում կա ավելի բարձր գագաթ։ Եթե կա, խնդրեմ ասեք, ես տեղյակ չեմ, ես կուզեմ տեղյակ լինել, որովհետև ես ուզում եմ միշտ ավելի ու ավելի լավ ճանաչել իմ պետությունը։ Արարատ լեռը մեր սկիզբնա, մեր օրորոցնա, հայ ժողովրդի, հայ ազգի, հայկականության, բայց Հայաստանի Հանրապետության չէ։ Ասենք, այ հենց այստեղ այս լեզվամտածությունը խախտ ընդ որում, ովքեր որ մանիպուլացնում են, իրենք էլ են այդպես ասում։ Իրենք չեն ասում, որ Արարատը Հայաստան է, ասում են Արարատը հայկական է, ինչի հետ ոչ ոք չի վիճում, ասում են հայկական է ու խոսքը տեղափոխում են Հայաստանի մասով, սկսում են եսի մինչեր խոսել, Հայաստանի մասով ես խոսում, մնա Հայաստանի սահմաններում, որն է Հայաստանի Հանրապետության ամենաբարձր գագաթը, եւ բոլոր նրանք, ովքեր որ ասում են այլ բան, խնդրում եմ ես հարցին պատասխանեք, Հայաստանի Հանրապետության ամենաբարձր գագաթը որն է։ Եթե կասեք Արարատը, ապա խնդրում եմ քարտեզ մի հատ ցույց տվեք ինձ։ Ես էլ եմ ուզում հավատամ, որ այդպես է, դա ինձ համար էլ բաղձալի երազանք է, որ ինչ-որ մի օր այդպես լինի, բայց ես չեմ կարող այսօր սկսել կռիվ, որ դա այդպես լինի, որ դա այդպես է։ Ես կարող եմ այսօր կենտրոնանալ իմ ամենաբարձր, իմ պետության ամենաբարձր գագաթը հարգելու, հարգել, գիտեք ոնց հարգել է, ինչի որ նկարը պատին փակցնում ես։ Մի ժամանակ կար, այնքան մարդ կար տանը Անդրանիկի նկարով խալի ուներ, նա իր մեր ալկոհոլիկի մեկն էր, ոչ մեկ չի փորձել նմանվել դրան, այդ նկարներով չի, դա գիտակցում է, որը որ մեր արյան մեջ է։ Բա որ եթե մեր արյան մեջ է այդ գիտակցումը, ասացեք ապա, խնդրեմ, հարգելի քաղաքացիներ, բա ո՞նց ենք մենք թույլ տվել, որ երբեմնի երկու, առնվազն երկու հանցագործներ լինեն մեր պետության ղեկավարը, բա ո՞նց է, այդ ընթացքում մենք չենք ապրել, թե այդ ընթացքում մի քիչ քիչ ենք սիրել, թե այդ ընթացքում պարկած երազել ենք, մի օր մեկը գա, այդ Արարատը քաշի գարաժ, ասենք ինչ ենք արել։ Հասարակ օրինակա, տրանսպորտի թեմա են քննարկում քաղաքապետարանում, սակագները կամ բողոքներ, այո, գնացեք կանգնեք քաղաքապետարանի մոտ, ավականին դուրս կգա քաղաքապետը, նույնպես վախթ է ուշ, հարցերը տվեք, նորմալ է, բա սահմանադրությունը դա ենթադրում է, որ քաղաքացիները պիտի լինեն ամուր, իրենց ասելիքը կարողանան տեղ հասցնեն ընդ որում ակցիաների միջոցով նաև, բայց ոչ ստերի, ոչ ստերի միջոցով,
Այդ ակցիաները պիտի սուտ չլինեն։ Այդ սուտը շուտ մեռնում է, որովհետև սա դիտեմ պաշտպանվելու ինչ-որ շատ մեխանիզմներ էլ անհրաժեշտ չեն։ Մի հատ ճիշտ խոսքը լուսավորում է այդ ամբողջ մթությունը։ Բայց եթե կան այլ ասելիքներ, խնդրեմ, ակտիվ եղեք։ Բա մեր պետությունն է, բոլորիս պետությունն է։ Հայտնեք ինչ-որ առումով ձեր անհամաձայնությունները։ Բայց մյուս կողմից եկեք խոստովանենք, որ մենք սիրում ենք մնալ մեր գործերին, հույս ունենալով, որ ինչ-որ գերբնական կերպարներ կհայտնվեն ու մեր փոխարեն ամեն բան կանել։ Կամ լավ, ավտոբուսների վարորդները, այդքան գումարը, որ գրպանվում էր, այդ ինչ ուրիշ երկրից էին գաղթել եկել Հայաստան։ Մեր միջի մարդիկ չէին, մեր տեսակը չէին, հայ չէին, Հայաստանի Հանրապետության քաղաքացի չէին, բայց եթե շարքային վարորդը, ում եթե թողնես այնքան կփիլիսոփայի քաղաքականությունից ու թալաններից ու կոռուպցիաներից ու չգիտես ինչերից, ինքը չի գիտակցում, որ ինքը մի թալան չի, երբ որ 100 դրամը կցում է գրպանը, ու այդ ռեսուրսները կառավարելու համար այո մեխանիզմներ են պետք, որոնք որ հիմա կկիրառվեն։ Բայց ի՞նչ եք ուզում։ Եթե մենք ինքներս պատրաստ չենք փոխվելու, մենք չենք փոխվում, ումից եք ինչու, չէ, մենք պիտի սենց լինենք, բայց ով գնում է այնտեղ լավը լինի, ոչ, դա մեր միջավայրն է, ինչպիսի միջավայր կունենանք, այդպիսի կառավարություն կունենանք, այդպիսի պետական պաշտոնյաներ կունենանք, ներքևից մինչև վերև։ Հիմա էլ առավոտի ծիրիկում նայում ես, բա ինչի Աննա Հակոբյանը կրթվելը, նորած ձև է, սպանի տակ ինչ, կներեք, Աննա Հակոբյանը պաշտոնյա չի, Աննա Հակոբյանը կարգավիճակ ունի, լինել առաջին տիկին, առաջին տիկնոջ ինստիտուտը մաքսիմում փորձում է օգտագործել, վատը անում, կարող եք անել լավը, գնացեք արեք ավելի լավը, ինչ-որ մեկը ձեզ խանգարում, հա, մի ժամանակ խանգարում էին լավ բաներ անելու, նայո, այսօր մեկը ձեզ խանգարում, ուզում եք լավ բան անեք, չի ստացվում, աշխատեք այդ ուղությամբ, ունեք լավ ծրագրեր, խնդրեմ համեցեք, քննարկենք։ Իսկ ովքեր էին առաջին տիկինները, մի հատ եկեք հետ գնանք, էլի չենք կարող վաղվա հետ համեմատել, հա, պիտի երեկվա հետ համեմատենք, վաղվա եկողին կհամեմատենք այսօրվանի հետ։ Հիմա հարց եմ ձեզ տալիս, Բելլա Քոչարյանից վերջի անգամ տեղեկություն երբ եք ստացել։ Բա մի ամբողջ առաջին տիկին եղել, ասեմ երբ, ես մեկը Բելլա Քոչարյանի մասին իմ վերջին տեղեկությունը եղել է այն, որ Քոչարյանի դատական գործով մինչև 20 թվականը Պուտինը եկել էր, հանդիպել էր Բելլա Քոչարյանին, դա եղել է իմ վերջի կարդացած Բելլա Քոչարյան նյութը, որևից է զանգվածային, բա պետության առաջին տիկին է եղել։ Իհարկե կարելի է թվել, թե ինչ բիզնեսների մեջ էր իր անունը շրջանառվում, Մանումենտի կտրած ծառերից սկսած, այդ բոլորիս երեխաների այգին էին կտրել։ Չէ, նորմալ է, չէ, որ այսօր առաջին տիկինը ոչ մեկի այգին չի կտրում, դեռ մի քանի այգիներ էլ քաղաքապետարանի գործունեության արդյունքում վերադարձվում են քաղաքացիներին։ Թե մենք ավելի տարված ենք նայել, որ մեզ առավոտի ծիրիկուն ասում են, ոչ, սաղ տարան թալանեցին, բա։ Հա, հազար անգամ սուտը ասես, սուտ կլինի ճշմարտություն, ով չգիտի։ Հիմա ինձ մեկը կապի, հազար անգամ ասի ես ջուրը սևա, 1001-րդը կարող անկախ ինձանից, ես էլ ասեմ սևա, բա գոյություն ունի, հոգեբանություն է դա, բա մասնագիտություն է մի ամբողջ, եթե այդ մասնագիտությունը կա, ուրեմն այնտեղ բանալիներ կան, այնտեղ սովորելու բան կա, չէ, բաներ կան, որ տեղյակ չենք, չէ, այո, կրթվելը պիտի լինի նորած, ինչ չեք ուզում, այսքան, քանի որ ալարում ենք, մի հատ գիրք բացենք, կարդանք ցանկացած գիրք ընդ որում, քանի որ ալարում ենք ինքնակրթությամբ զբաղվել, ուրեմն ինքը վատ բան է անում, լավ էլի, եթե հասել է նրան, որ այդ խեշբեկով բան է առաջացել, ուրեմն դրա կարիքն էլ է եղել, ու նայում ես քննադատողներին, ապշում ես, ասում ես, տեսնես, ես մարդը
Գիրք, բավական վերջին կարդացած գիրքը երևի այբենարանն է եղել։ Դրա համար է դեմ, դրա համար է պայքարում, դրա համար է կռվում, դրա համար է ներվայնանում, նեղանում, որովհետև իր գիտությունը կսկսի երևալ։ Բոլորը կհասկանան, որ ինքը իրենից ոչինչ չի ներկայացրել ու միշտ չի ներկայացրել։ Բոլորը կհասկանան, որ եթե ինքը դիտավորյալ էր մոդայիկ դարձնում անգրագիտությունը, տգիտությունը, բոլորը կհասկանան, որ ինքը դրա համար չէր կառուցում մանկապարտեզներ ու դպրոցներ, նորոգում, հիմնանորոգում, բոլորը կհասկանան, որ համայնքային շատ մանկապարտեզներ ինչի համար էր դարձնում պահեստ, բոլորը այդ ամեն ինչը կհասկանան, դրա համար դեմ է կրթվելուն, բայց որ հասարակության մի որոշ հատվածներ ենթարկվում է այս խոսույթին, կներեք, դա մի քիչ անհասկանալի է ինձ, որպես քաղաքացի, որպես քաղաքացի ես, որպես հայ մարդ 20 տարի առաջ գրադարան էի ուզում ստեղծել Հոլանդ, Նիդերլանդներում, զուգա, ну, ստացվեց փառք Աստծո, տեղի հայ համայնքի հետ, ես պաշտում եմ նրանց, սիրում եմ, շատ եմ հարգում իրենց, որովհետև դա մեզ ջանքերի շնորհիվ ստացվեց, հազարը տայբենարան էր պետք էր մյուս վայրում, այնտեղ թուրքերը այդքան չկարողացան ինձ խոչընդոտեն, ինչքան այստեղ պետական կառույցները, այսօր նստած ասում ենք Սփյուռքում, բա խի հայերեն չեն բանը կարողանում գրել կարտա, իսկ ինչ ա արվել այդ ուղությամբ, ինչ ա արվել իրենց պահել հայկականության մեջ, մեկ-մեկ անորակ կամ միջին որակի մի քանի հանդես, մնացած ժամանակ մեր երկիչները ընդ որում միջակայությունները, ովքեր որ սրա միջոցով են դարձել հայտնի, ինչ որ առավել, չգիտեմ, ասենց աստվածատուր ձայնային տվյալներ ու արտիստիզմ չեն դրսևորել, գնացել են, համերգը տվել են, ներկայացրել են, որ դա ներկա է հայկական իրականությունն այդ մակարդակը փողերը հավաքել եկել, չէ, իրանք իրանց աշխատանքը, իրանց վաստակած գումարը, ես գումարի մասին չեմ խոսում, ամեն դեպքում դա վարձատրվել է, ահա ի՞նչ դրական բան ա եղել, իսկ այսօր նստած ասում ենք, բա ինչի երկրի ղեկավարը Սփյուռքից չի բերում մեր հայ մասնագետներին, իսկ ինքը ո՞ս կարա բերի, ում կարա բերի, պատկերացրեք, դուք եք ինչ-որ մի ժամանակ հիասթափվել, գնացել եք, նույն Քոչարյանի Սերժի ժամանակ, գնացել եք, դարձել եք ինչ-որ մի լավ մասնագետ, ձեզ Հայաստանից մեկը կարող է վերցնել, բերել, եթե դուք չունենաք ցանկություն, բայց ցանկությունը որպեսի լինի, դրան նպաստող միջավայր պիտի ստեղծվեր, չէ՞, կամ դեռ եկածները, ովքեր որ եկել են, իրենց հարցերը փորձեք լուծել, փորձենք լուծել, մենք քաղաքացիներս, տարիքով մարդ է եկել կնոջ հետ Լիբանանից, 30 տարվա բժիշկա, կինն էլ մանկավարժ, ընկած էլ մարդ չեմ թողել, զանգեմ խնդրեմ, որպեսի ժամանակավոր գոնե մի աշխատանքով ապահովեն, տարիքով մարդիկ են, ոչ մեկ չունեն Հայաստանում, են վերջին պահուստային գումարն էլ արդեն վերջացել է, մենք դեռ չունենք պետական համակարգ մեր հայերին, ովքեր կարող է այս կամ այն աշխարհ քաղաքական իրավիճակում ներգաղթեն Հայաստան, նրանց տեղավորելու, ուր մնաց թե բա թող գան աշխատեն, ես մի պահանջ էլ ձևավորում ենք, դուք եթե լինեիք, իմանայիք ձեր մասնագիտությունով Ամերիկայի Միացյալ Նահանգներում ստանում եք առնվազն տարեկան $500,000, կգայեք այստեղ տարեկան $20,000 աշխատեիք, եկեք իրար չխափենք, հա մեկ մի քանիսը կգային, բայց եթե գային տեսնեին այս որակի հասարակություն, վստահաբար շատ արագ էլ հետ կգնային, կներեք, ես ինձ ներառում եմ այդ հասարակության մեջ, չմտածեք օտարում եմ, ճիշտ հակառակ ներառում եմ, դա մեր միջավայրն է, ու մենք պիտի կարողանանք ուղիղ իրար երեսի ասել, ինչ որ կա, ու պիտի սրա շուրջ մտորենք, ու պիտի այո ինքնակրթությամբ զբաղվենք,
Հա տարական էթիկա, էսթետիկա պիտի սովորենք։ Տարական։ Չենք սովորել, չեն սովորեցել, չենք սովորել, հասկացանք։ Ես ինձ մեղավոր օրինակ չեմ համարում նման հարցերում ու առաջարկում եմ, դուք էլ ձեզ մեղավոր չհամարեք, բայց դա իրականությունն է։ Եվ այդ իրականությունից արագ դուրս գալու համար ամեն մեկս մեր բաժին պատասխանատվությունը պիտի կրենք, որպեսզի առաջիկայում էլի այլ բաներ չլինեն։ Ուժեղ պետության գրավականը գրագետ քաղաքացին է, մաքսիմում գրագետ։ Ես դեռ 2000-ական թվականներին, որ ընկերներից պատմում եմ, ասում եմ, այնտեղ գնացքի մեջ, արևմտյան Եվրոպայից էի պատմում, ես գնացքի մեջ այնտեղ տեսել եմ, ասենք, ասած, ամբողջ պիրսինգներով, հողերով, չգիտեմ, ուլտրաֆիոլետովի մազերով, դեն ժամանակ հիշում եք, մենք մի քիչ այլ կերպ էինք հագնվում, չէ՞, ասենք, սևի մեջ, բան, ավելի փակ էր դեռ ամեն բան։ Ուրեմն ժամանակ ես կերպարը ես որ նկարագրում էի, իրանք արդեն խախտվում էին, էլի, ասենք, ասենք, ազատ ջինսային վրանք ցած բան, կարող է եղունգներն էլ ներկած լիներ, տղա։ Ու գնացքի մեջ գնալուց ինքը գիրք է կարդում։ Գիտեք ինչ, ինձ ավելի հետաքրքիր կլիներ նման մարդու հետ շփվել, քան այդ ժամանակվա իրականության տղամարդու կերպարը, որ պիտի լինի անգրագետ, խելացի բան ասես, խնդա, ու խնդալը լինի շատ ծիծաղելի, որ ասես մա ծիծաղ կա, չէ՞, բան թզբեխով, ոտից գլուխ սև, ես ինչ, մազերն էլ ասես քիպ կտրած, ես ինչ եք ասում, ջութակար տղին էլ պիտի ձեռ առնի իր ընտանիքի խոսքը արժևորող երեխային, պիտի ձեռ առնի։ Հե մամայի բալա ես, հա մաման ասա, այսպիսի ոչնչությունները հետո գալիս էին ընտրությունից ընտրություն ձեր փոխարեն որոշելու, թե ով պիտի լինի մյուս ղեկավարը։ Ու այդպես իջանք, հասանք Պոլին, Հատակին։ Հիմա այդ Հատակից պիտի վեր բարձրանանք, դա ավելի դժվար պրոցես է, ասեք, որ ներքև իջնելը ավելի հեշտ է, քան վերև բարձրանալը։ Վերև բարձրանալը դժվար պրոցես է և բազմաթիվ փորձություններով լի։ Եվ փորձություններից մեկը, այո, եղավ կիրակի գիշերը, տեսնենք ինչ կստացվի, տեսնենք ինչ կստացվի։ Ես մեկը Աստված եմ կանչում, որ լավ ստացի, որովհետև դա իմ պետության մասին է, ոչ թե վարկանիշներ, ոչ թե իմ պետության, ես ուզում եմ հաջողի ամեն պետական պաշտոնյա, անկախ իր տեսը, ես ուզում եմ հաջողի իր սֆերայում, և ես պատրաստ եմ լինում երբեմն, թեկուզ փոքրիկ, բայց հաջողությունները լուսաբանել, որովհետև դա ինչ-որտեղ նաև հնարավոր խրախուսական բնույթ կրի, դա կարող է օգնել, առնվազն ցույց է տալիս, որ մենք նկատել ենք դա, ու մարդը կարա ոգևորվի։ Նստել Լևոն Քոչարյանով, բանով խոսում է, մեկա, ինչ էլ լանի վարկանիշը, դրանի չիպո, վարկանիշը ընկել է, համատարած, նույն խոսույթներն օգտել, բանը, հրահանգը եկել է մեդիա մասնագետների կողմից, խոսեք ամենաշատը վարկանիշից, նրանք էլ Լևոն Քոչարյանին մեկը լինի, ասի քո երբեմնի նախագահ հորդ վարկանիշը դեռ պապլավոկի զուգահանից դուրս չի գալիս։ Դուք ձեր վարկանիշի մասին մտածեք, ու աշխատանքներ կան, որ չեն արվում վարկանիշը բարձր պահելու մասին, իրավիճակներ կան, որտեղ որ աշխատանք արվում է պետության վարկանիշը բարձրացնելու մասին, ոչ թե անձի։ Գնացել էր Վատիկան Հռոմի պապի հետ հանդիպելու Նիկոլ Փաշինյանը, ով շնորհակալություն է հայտնում Հռոմի պապին գերիների հարցով, հստակ դիրքորոշում ունենալու մեջ և աջակցելու մեջ, Հռոմի պապին ասում է շնորհակալություն վարչապետը։ Հիմի հարց, ձեր սրբազան շարժման սուրբ ներկայացուցիչներից որևից է մեկը իր ազդեցությունը
իր ունեցած զարդուղի խողովակները, հա, այդ սֆերայում, որևից է մեկը դիմել կամ խնդրել է այդ հարցով փորձեն օգտակար լինեն աշխարհի քրիստոնյա համայնքի ներկայացուցիչները։ Իմիջալուց այդ որ շուշուտ ասում եք, Ալիևը էս ասեց, են ասեց։ Ալիևը երբեմն շատ խոսում է այնպիսի բաներ, որ կարողանա մուսուլմանական աշխարհին ներգրավել իր ծրագրերի մեջ, որ երբ պետք է ինքը ասում է մենք մուսուլմաններ ասում, ամենայն հարգանքով բոլոր տեսակի հավատքների հանդեպ եւ բոլոր տեսակ հավատացյալների հանդեպ, բայց մենք էլ քրիստոն ենք, իսկ այդ դաշտը ինչպես է օգտագործվել։ Այնքան չէ կարել վարչապետն է անում, սել ձեր սրբազան ու քրիստոնյա ճանապարհը, դեռ ները ինքն է ըստ ձեր մեկնաբանությունների։ Ծիծաղելի եք, արդեն ծիծաղելի էլ չեք, մտածեք ձեր վարկանիշի մասին, իսկ այն Հայակվեի երիտասարդին ու այն Չալաբյանին հետո կանդրադառնամ, եթերում ազատ շփումներ կհանդիպենք։